Ազգային ժողովի մեծարգոն նախագահություն, հարգելի պատգամավորներ, սիրելի ժողովուրդ, չչարաշահելով ձեր համբերությունը, փորձեմ համառոտ ներկայացնել իմ ինքնակենսագրականը, որոշ տեղեկությունների մասին և կոռուպցիայի կանխարգելման ձևավորվելիք հանձնաժողովի վերաբերյալ իմ տեսլականը. 41 տարեկան եմ, մասնագիտությամբ տնտեսագետ, հաշվապահական հաշվառում և աուդիտ մասնագիտացմամբ, ավարտել եմ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը, 2000 թվականին այն կոչվում էր Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտ, քաղաքականությամբ երբևէ չեմ զբաղվել, քաղաքական գործունեությամբ և ակտիվ քաղաքականությամբ չեմ զբաղվել, կրթությունը ստանալուց հետո և զինված ուժերում, Հայաստանի զինված ուժերում պարտադիր զինվորական ծառայությունը ավարտելուց հետո աշխատել եմ տարբեր ոլորտներում, առևտրային կազմակերպություններում, ոչ առևտրային կազմակերպություններում. Ունեմ մոտ 18 տարվա աշխատանքային ստաժ, աշխատել եմ որպես գլխավոր հաշվապահ, ֆինանսական ղեկավար, մոտ 9 տարի աշխատել եմ Հայաստանում գործող միջազգային աուդիտորական ընկերություններից մեկում որպես աուդիտոր, ունեմ նաև խորհրդատվական ծառայությունների մատուցման փորձ, համագործակցել եմ գերմանական միջազգային համագործակցության կազմակերպիչ հետ համագործակցելով եղել եմ անհատ խորհրդատու, ինչպես նշեցի քաղաքականությամբ չեմ զբաղվել, բայց երբեք անտարբեր չեմ եղել մեր երկրում տեղի ունեցող պրոցեսների նկատմամբ, միշտ ունեցել եմ հստակ քաղաքացիական դիրքորոշում մեր երկրում տեղի ունեցող իրադարձությունների նկատմամբ, միշտ ձգտել եմ մասնակցել այդ պրոցեսներին, մասնակցել եմ տարբեր քաղաքացիական նախաձեռնություններին, բնապահպանական շարժումներին և այն իրադարձություններին, որոնք մեծապես հուզել են մեր հասարակությանը։ Պատասխանատվության մեծ զգացումով եմ ընդունել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամության թեկնածու առաջադրվելուն, ընդհանրապես կոռուպցիայի դեմ պայքար կամ մեր երկրում տեղի ունեցող պրոցեսների կամ բացասական երևույթների հանդեպ կամ դրանց դեմ պայքարը իմ համար պայմանավորված չէ որևէ պաշտոնով կամ կարգավիճակով, բայց ես շատ ուրախ եմ և մեծ պատասխանատվության զգացումով եմ ընդունել այս առաջարկը, այն երևույթների դեմ, որոնք ես պայքարել եմ իմ քաղաքացիական գործունեության շրջանակներում, ընտրվելու դեպքում ես հնարավորություն կունենամ ավելի մեծ գործիքակազմով և բնականաբար ավելի արդյունավետ պայքարել այդ երևույթների դեմ։ Ինչ վերաբերվում է հանձնաժողովի գործունեությանը և իմ տեսլականին, ցավոք կոռուպցիան մեր հասարակության արմատացած հիվանդություններից է և ընդհանրապես շատ դժվար է պայքարել մի երևույթի դեմ, որի բոլոր կողմերը գործում են փոխհամաձայնեցված և ամեն գնով հակված են թաքցնել այդ կոռուպցիոն գործարքը։ Եվ կարծում եմ, որ այս համատեքստում իթիվս կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենքով սահմանված գործիքակազմով և այն գործիքակազմը, որը տրված է հանձնաժողովին այս պահի կարգավորումներով, կարծում եմ, որ այս համատեքստում մեծ նշանակություն, ես անձամբ շատ կարևորում եմ կրթական բաղադրիչը, ընդհանրապես կարծում եմ, որ ինչքան մեծ ռեսուրս մենք այսօր ներդնենք մեր հասարակության
կրթության կամ հասարակության մեջ կոռուպցիայի նկատմամբ անհանդուրժողականության ձևավորման գործում, այնքան ավելի լավ հասարակություն եւ առողջ հասարակություն մենք կունենանք ապագայում։ Կարծում եմ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գործառույթներում առկա այսօրվա կարգավորումներով սահմանված կրթական եւ իրազեկման այդ գործառույթները պետք է լայնորեն կիրառվեն, լայնորեն օգտագործվեն, համագործակցելով իհարկե պետական տարբեր կառույցների, իրավապահ մարմինների, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների, լրագրողական համայնքի, ինչպես նաև անշուշտ կրթական հաստատությունների հետ, սկսած դպրոցական վաղ տարիքի երեխաներից, առավել եւս ուշադրություն դարձնելով նոր սերնդի վրա, դպրոցասակ երեխաների, պատանիների, ուսանողների վրա, քանի որ ներդրում անելով ապագա սերնդի մեջ այս կոռուպցիայի նկատմամբ անհանդուրժողականությունը, մենք 5 տարի, 10, 15 տարի հետո վստահաբար ունենալու ենք ավելի լավ հասարակություն, կոռուպցիայից ավելի զերծ հասարակություն։ Չէի ուզենա ավելի խորը անդրադառնալ հանձնաժողովի, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենքով սահմանված գործառույթներին և լիազորություններին, քանի որ, ինչպես գիտեք, այժմ կառավարությունը նույնպես մեծ փաթեթ է նախապատրաստվում փոփոխությունների, վերջերս նույնպես բառացիորեն մի քանի օր առաջ օրենսդրական նախաձեռնության առաջին թերթման բանցավ նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կարգավորման շրջանակներում այդ հայտարարությունների շրջանակի ընդլայնման վերաբերյալ օրինագիծը, կան նաև իմ կարծիքով որոշ հակասություններ հանրային ծառայության մասին օրենքի դրույթների հետ, նաև կան որոշ բացեր, որոնք որ համատեղ աշխատանքով, կարծում եմ, որ դրանց օրենքը չի անդրադառնում և համատեղ աշխատանքով պետք է այդ լրացումները նույնպես կատարենք և վերջնական տեսքի բերելով կոռուպցիայի կանխարգելման վերաբերյալ օրենսդրությունը և ենթաօրենսդրական ակտերը հանձնաժողովին օժտել համապատասխան գործիքակազմով կոռուպցիայի կանխարգելման համար արդյունավետ պայքարը շարունակելու համար։ Կարծում եմ այսքանը, սիրով կապատասխանեմ։